Ողջույն։ Մենք բազմիցս հանդիպել ենք դասարան գումարած դասական ծրագրի զրույց հայտնիների հետ շարքում։ Այսօր հանդիպում ենք թատերագիտակ բաժնում։ Եվ հանդիպման նյութը 19-րդ դարի հայ թատրոնի պատմությունն է։ Իհարկե, դարաշրջանը լիքն է եւ հագեցած բազմաթիվ անհատներով եւ իրադարձություններով։ Ուստի ամենևին նպատակ չունեմ այս դասաժամի համար հատկացված ժոպեների ընթացքում խոսել 19-րդ դարի հայ թատրոնի բոլոր էջերի մասին, դա անհնար է, որովհետև մեկ երևույթի մասին, մեկ անհատի մասին, մեկ թատրոնի կենսագրության մասին կարելի է կազմակերպել ծավալուն գիտաժողով, կարելի է նրանց մասին խոսել ժամերով եւ նյութը կշարունակի իրեն չսպառել։ Ուստի իմ նպատակն է ձեզ տալ ընդհանուր պատկերացում 19-րդ դարի թատրոնի տեսակի եւ մասնավորապես հայ թատրոնի վերաբերյալ։ Թատրոնը 19-րդ դարի կարելի է ասել առաջատար արվեստի տեսակն է։ Թատրոն հաճախելը մի մեծ մշակույթ է։ Թատրոնում ներկայանալը, օթյակներում կարևորագույն զրույցներ վարելը, ինչպես Աբրահամ Մոլն է նկատել, և ձևակերպումը տվել, թատրոն հաճախելը եղել է սոցիալական վարքագծի ակտ, պարտադիր սոցիալական վարքագծի ակտ։ Սա եղել է տվյալ միջավայրի նորությունների, կարևոր զրույցների վարելու տեղ, և մարդը, քաղաքացին, հանդիսատեսը, կարծես իր սոցիալական դիրքն է գտել հաճախելով թատրոն։ Այսօր, երբ որ մենք ասում ենք դասական թատրոն եւ նկատի ունենք հայելակամար թատրոնը, օթյակային հանդիսասրահով հանդիսատեսի յուրաքանչյուր խավի ներկայացուցիչ ունի իր տեղը, այս թատրոնի ճարտարապետը եւ գլխավոր հեղինակը համարվում է Նիկոլա Սաբատինին, ազգությամբ իտալացի, ով ապրել է 16-17-րդ դարերում եւ հենց նա է համարվում նաեւ թատերական հատուկ էֆեկտների, այսպես ասած, նախահայրերից մեկը։ Կուլիսներ, ետնաբեմ, հատուկ իջեցվող սարքեր, որոնց միջոցով կարողացել են ինչ-ինչ, ուրեմն, թատերական էֆեկտներ ստեղծել։ Նիկոլա Սաբատինի։ Բնականաբար այս ժամանակաշրջանում մենք խոսում ենք մինչև 19-րդ դարի 80-ականները, թատրոնները չեն ունեցել էլեկտրականություն։ Եղել են մոմեր, եղել են լամպեր, բայց էլեկտրականություն չի եղել։ Առաջին էլեկտրականությամբ հագեցած թատրոնը ստեղծվել է 1881 թվականին Լոնդոնում, դա Սավոյի թատրոնն է։ 19-րդ դարի թատրոնը դերասանի և դրամատուրգի թատրոնն է։ Իհարկե առաջին հերթին դերասանի թատրոն։ Սալվինի, Ռոսի, Դուզե, Բեռնար, Կոմիսար Ժևսկե, Շչեպկին եւ այլն բազմաթիվ անուններ կարող ենք տալ, մարդիկ, ովքեր եղել են դերասանական արվեստի բարձրակետերը։ Եղել են բազմաթիվ մշակված, կարծրացած միզանսցեններ, բեմավիճակներ, ինչպես թարգմանում ենք հայերենում, եղել են վիճակի արտահայտման կարծրացած ձևեր, որոնք հետագայում կկոչենք շտամպներ, որոնք տարածվել են բեմից բեմ, թատրոնից թատրոն եւ կարծես դարձել է մի համընդհանուր մշակույթ։ Եվ ուրախություն մեզ պիտի ասենք, որ հենց այս ժամանակաշրջանում մեր իրականության մեջ էլ եղել են արտիստներ, ովքեր համեմատվել, երբեմն ինչու՞ չէ, ավելի բարձր են դասվել, քան քիչ առաջ նշված անունները։ Թատրոնը իհարկե իր ժամանակի գեղարվեստական կայուն ձևերի զուգահեռն է։ Պարզապես էստեղ կա էական տարբերություն, որը թատրոնի, չգիտեմ ինչպես ասել, առավելությունն է, թե թերությունը։ Ամեն ինչ ծնվում եւ մահանում է տվյալ պահի մեջ։ Հանդիսատեսը վկան է այդ ստեղծագործության ծնունդի։
Եվ շատ հաճախ, չգիտես ինչու, երբ խոսում ենք անցյալի արտիստների մասին, հատկապես նախորդ կամ դրանից ավելի վաղ դարաշրջանի արտիստների մասին, մի տեսակ կարծես հեգնանք կա, ինչու չէ, երբեմն ծաղր կա այդ խաղաոճի վերաբերյալ, երբեմն վիրավորական ենթատեքստ ունի դա, բայց պետք չէ այսօրվա դիրքից խոսել դրա մասին. Թատրոնը զուգահեռն է արվեստի այն տեսակների, 19-րդ դարի թատրոնը, որը ուներ նյութական ժառանգություն, իսկ այդ նյութ կրող արվեստի տեսակները ամենևին այդ վերաբերմունքին չեն արժանանում, չգիտես ինչու թատրոնը արժանանում է, ուրեմն պետք է դիտենք, եթե խոսում ենք 19-րդ դարի թատրոնի մասին, այն պետք է դիտենք իր ժամանակի մեջ, իր հասարակության դիտանկյունից. Եթե փորձենք հասկանալ, թե ինչ էր հայ թատրոնը այս ժամանակահատվածում, նախ եկեք փորձենք հասկանալ, թե 19-րդ դարի հայությանը ինչ ժամանակահատված էր նախորդում. Ջորջ Բայրոնը գրում է հայության մասին. Թերևս դժվար է գտնել որևէ այլ ազգի կենսագրություն, որն առավել զերծ լինի արատավորող ոչիրներից, քան հայերինը, որոնց առաքինությունները խաղաղասիրության արգասիք են, իսկ թուլությունները բռնադատման հետևանք։ Սակայն ինչպես էլ լիներ նրանց ճակատագիրը, որը դառն է եղել, ինչպիսին էլ որ լինի ապագայում, նրանց հայրենիքը պիտի մնա աշխարհի ամենահետաքրքիր երկրներից մեկը։ Սրանք Բայրոնի խոսքերն են, ով իր կենսագրության որոշակի ժամանակաշրջան ապրել և աշխատել է Մխիթարյան միաբանությունում։ Մխիթար Սեբաստացու հիմնած այս գիտության տաճարը, որը մեր պատմության մեծագույն նվաճումներից է ըստիս, գրավել է նաև այս մեծանում անհատականությանը և նա հայերի մասին արտահայտվել է այս կերպ։ Եվ նույն Մխիթարյանների հայագետ Միքայել Չամչյանը, ով գրել է հայոց պատմությունը 6 մասերից բաժանված, 5-րդ հատորը վերնագրել է որպես Կիլիկյան իշխանության դարաշրջան և 6-րդ հատորը վերնագրել է անիշխանության ժամանակաշրջան։ Սա թերևս գտնված այն ձևակերպումն է, ինչ ապրել է հայ ժողովուրդը Կիլիկյան թագավորության անկումից հետո։ Եվ դրանից հետո Մանուկ Աբեղյանը կասեր, որ Կիլիկյան թագավորությունից հետո այդ ամբողջ ժամանակաշրջանը պիտի համարել ավելի շատ օտար պետությունների պատմություն, քան հայոց պատմություն։ Բայց կա ժողովուրդը, կա հայությունը, նրա ճակատին դաջված է ապրել մի կողմից և մյուս կողմից դաջված է ունենալ թշնամիներ և անվերջ մեծ խնդիրների առերեսվել։ Եվ ահա մինչև 19-րդ դարավերջ, մինչև 20-րդ դարի մեզ հայտնի սև էջերը, հայությունը անընդհատ ապրում է այս ջրապտույտի մեջ, մի տերության իշխանությունից դուրս գալով, մտնելով մեկ այլ տերության իշխանության մեջ, մի ավազակային հարձակումից մյուսին ենթարկվելով, այսպես, բայց ապրում է նրա բոլոր շերտերը, նրա բոլոր շերտերը ունենում են իրենց համարժեք դրսևորումները։ Սա երևի մեր ազգի մեծագույն ֆենոմենն է։ 19-րդ դարի հայ թատրոնի պատմության մասին գրված է բավական ընդարձակ։ Լավագույն աշխատություններից Հենրիկ Հովանիսյանի 19-րդ դարի հայ թատրոնի պատմություն, Գառնիկ Ստեփանյանի, Բաբկեն Հարությունյանի և այլոց աշխատությունները, որոնց իհարկե պետք է գումարել մեմուարային այն հարուստ գրականությունը, որ մենք ժառանգել ենք։ 19-րդ դարում փաստացի չկա պետություն, պետականություն, և հայության համար մշակութային կենտրոններն են դառնում Թիֆլիսը,
և պոլիսը։ Երկու խոշորագույն կենտրոններ, որոնք իհարկե մեծ և արժեքավոր ձեռքբերումներ են ունեցել։ Պոլսում 19-րդ դարի երկրորդ կեսին առավել քան 150,000 հայություն է եղել։ Բանկեր, առևտուր, արհեստներ, նորաձևություն, նորարարություն, այս ամբողջ բոլոր ենթաշերտերում հայերը գրավել են պատվավոր տեղեր։ Ավելին, այնքան առաջ են գնացել մտքով, երևակայությամբ, որ ստեղծել են իրենց սահմանադրությունը, ստեղծել են արդարադատության իրենց պատկերացումները մի պետության մեջ, որը չունի օրենք, ստեղծել են իրենց օրենքները, փորձել են ապրել դրանով։ Իհարկե հետագայում սրան կանդրադառնա Պարոնյանը։ Եվ պրոֆեսիոնալ թատրոնը, որը մենք իհարկե պայմանական ենք, պայմանաբար ենք սահմանագծում, սա 19-րդ դարի 50-ական, 50-60-ական թվականներն են։ 19-րդ դարում բազմապիսի և բազմաթիվ թատրոններ են ստեղծվել հայկական իրականության մեջ։ Իհարկե մինչև Գալապոլիս, Թիֆլիս, Մխիթարյաններից սկսած շարունակվել է մոսկովյան ուսանողական շրջաններում տնային թատրոններ, բակային թատրոններ, այսպես բազմաթիվ հաստատություններ եղել են, փոքրիկ թատրոններ, սրանց մասին կարծում եմ կարիք չկա այս պահին խոսել։ Առավելապես խոսենք, թե ինչ ասել է պրոֆեսիոնալ թատրոն, պրոֆեսիոնալ թատրոնի հիմնադրում։ Պրոֆեսիոնալիզմը որպես կազմակերպվածք արդեն իր նշաններն է ցույց տալիս 19-րդ դարի կեսին, դա արամյան թատրոնն է, որից հետո 61 թվականին դա արևելյան թատրոնն է։ Մենք ասացինք, որ թատրոնը 19-րդ դարի առաջատար արվեստի տեսակն է, և հետաքրքիր մի բան է տեղի ունենում, որ հասարակության ամենահայտնի մարդիկ, հարուստ մարդիկ ձեռնամուխ են լինում թատերական գործի կազմակերպմանը։ Թատրոնը վերածվում է հայկական իրականության համար, վերածվում է ազգային ազատագրական պայքարի մի ձևի։ Բեմում պատմական դրամաներն են, հայրենասիրական ոգով լցված, և շատ հաճախ թատրոն, բեմ, հայրենասիրություն, հայրենիքի երազանք, ազատություն, այս բոլոր հասկացությունները դառնում են մեկ ընդհանրություն։ Եվ արևելյան թատրոնը, որը ստեղծվում է Բերա թաղամասում, Սուրբ Երրորդություն եկեղեցում պատկանող կաֆե Օրիենտալի շենքում, հայությունը ձեռք է բերում ներկայացումներ տալու արտոնագիր և սկսում իր գործունեությունը։ Արևելյան թատրոնը իհարկե իր արտաքին հանդերձանքով իր ժամանակի եվրոպական թատրոնի տեսակ է, իր բովանդակությամբ, իր խնդրով ազգային և ազգային նպատակներ հետապնդող թատրոն։ Իհարկե խաղացանքն այստեղ շատ բազմաբևեռ է և կարծես բավարարում է հասարակության բոլոր խավերի սպասումները, թե հայրենասիրություն, թե երազանք, թե մելոդրամա, մեծ մելոդրամայի համար մեծ պահանջարկ կա, թե վոդևիլ, թե զավեշտ, թե երկախառն զավեշտ, այսինքն ժանրային բազմազանությունը այստեղ շատ մեծ է։ Կառավարվում է թատրոնը կոլեգիալ սկզբունքով, ինչպես նշեցի, հարուստ, հայտնի մարդիկ, ովքեր հասարակությունը առաջնորդելու, այսպես ասենք, ներքին պարտավորվածություն ունեին, ստանձնում են թատերական գործի կազմակերպում։ Արևելյան թատրոնի նախնական շրջանում բազմաթիվ դերասանական անուններ ենք տեսնում, Ֆասուլատյան, Էքշյան, Վարդովյան, Արուսյակ Փափազյան և այլն, և այլն։ Այդուհանդերձ պոլսահայ իրականության մեջ բարձրակետը առանց վարանելու կարող ենք ասել, որ Պետրոս Ադամյանն է,
Պետրոս, Ադամյան, Սիրանուշ, Ազնիվ, Հրաչյա, այս անուններն են, որոնք կարող ենք համարձակորեն դնել եվրոպական ամենահայտնի անունների կողքին։ Մյուս կողմից Թիֆլիսում դարձյալ 19-րդ դարի 60-ականներին ստեղծվում են թատերական կազմակերպություններ։ Ընդհանուր առմամբ ես, ինչպես պայմանավորվեցինք, յուրաքանչյուր էջին ուշադրություն չենք դարձնում եւ յուրաքանչյուր դուրը չենք տակում, այլ խոսում ենք թատրոնի մասին ընդհանրական։ Երբ որ ասում ենք թատրոն, թատրոնի պատմություն, մենք նկատի չունենք մեկ թատերական միավոր եւ նրա կենսագրությունը կամ կենսագործունեությունը, որովհետեւ ավելի շատ սրանք թատերական ներկայացումներ էին կազմակերպված մի օր այս խմբի կողմից, մի օր մյուս խմբի կողմից, մի օր սա էր առաջնորդը, մյուս օրը մեկ ուրիշն էր, այնպես որ այստեղ կոնկրետ մեկ գծի հետևել չենք կարող։ Թիֆլիսում իհարկե պատմական ռոմանտիզմին զուգահեռ արդիական ռեալականությունն էր շատ առաջնային եւ պատահական չէ, որ հենց այս միջավայրը տվեց Գաբրիել Սունդուկյան։ Իհարկե Պոլսի եւ Թիֆլիսի հայության խնդիրները, պրոբլեմները տարբեր էին եւ բնական է, որ այս իրականության հողի վրա իրականության մասին խոսելու պահանջարկը Թիֆլիսում ավելի շատ պիտի լիներ։ Եվ 19-րդ դարի 60-ականների վերջին, 70-ականներին Գաբրիել Սունդուկյան երևույթը եւ Գևորգ Չմշկյան երևույթները իհարկե ստեղծեցին եւ բարձրացրեցին հայկական թատրոն ասված երևույթը բոլորովին այլ մակարդակի վրա։ Մինչև թատրոն մտնելը իհարկե Չմշկյանը ուներ իր պատկերացումները, ուներ իր իրեն հարազատ էսթետների ընկալումը եւ մյուս կողմից նա փաստորեն հանդիպում է Գաբրիել Սունդուկյան անհատականությանը, ով ժամանակի հայ մտավորականի կատարյալ կերպար է, լեզուներ իմացող էրուդիտ անձնավորություն, պետական պաշտոնյա, բայց միևնույն ժամանակ իր ժողովրդի բոլոր խավերի խնդիրներով, հոգսերով ապրող մարդ, արտաքուստ կոկիկ, ֆրակով, ձեռնոցներով, ձեռնափայտով, բայց մտքով իր ժողովրդի հետ։ Եվ պատահական չէ, որ հենց այս մարդը պետք է ստեղծեր մեր դրամատուրգիայի պատմության բարձրագույն արժեքներից մեկը՝ Պեպոն։ Մինչ Պեպոն, իհարկե, Խաթաբալայով Սունդուկյանը արդեն առաջացրեց մեծ իրարանցում Թիֆլիսյան իրականության մեջ, բայց որին այնուհետև հաջորդեց էլի մեկ զոհը, այլ ստեղծագործություններ, բայց միևնույն է, կարծես Սունդուկյանը բավարարված չէր զգում իրեն եւ այն իրարանցումը, այն հաջողությունը, որ գրանցեց Պեպոն, իհարկե դա մեծ երևույթ է։ Նաև պիտի ասեմ, որ Սունդուկյանը իր ստեղծագործությունները թարգմանեց նաև վրացերեն, գրեց նաև վրացերեն եւ վրացական թատրոնը նույնպես հիացմունքով էր նայում Սունդուկյանին եւ նրա աշխատանքներին։ Հայ թատրոնի երազանքով է ապրում Սունդուկյանի ժամանակակից մեկ այլ մեծ թատերական գործիչ Գևորգ Չմշկյանը, ում իմ հիշատակարանը աշխատությունը ժամանակի վկայությունն է եւ շատ թանկ վկայություն այսօրվա համար։ Չմշկյանը ամբողջությամբ թատրոնի նվիրյալ է եւ իր կյանքը կարծես ծառայեցրել է հայ թատրոնի զարգացմանը։ Ընդհանրապես Թիֆլիսի միջավայրը շատ հետաքրքիր է, շատ մթնոլորտով հարուստ, հետաքրքիր եւ հենց այստեղ է նաեւ առաջ գալիս առաջին թատերակննադատական ուղությունը, եւ սա Գրիգոր Արծրունին է դարձյալ թատրոնի նվիրյալ, մարդ, ով իր սեփական ժառանգությունից հրաժարվում է հանուն թատրոնի, ինչ աստիճան է, ինչ դիրք է ունենում թատրոնը մարդկանց կյանքում, սա ուղղակի զարմանալի է։
Դարձյալ տեղափոխվենք Պոլիս եւ Պոլսում կա Հակոբ Պարոնյան երևույթը։ Պարոնյան երևույթը, ով կարծես ամբողջապես պոլսահայության հայելին լինի մեզ համար, որը իրեն ի տարբերություն Սունդուկյանի, ով շատ մոտ էր թատրոնին, թատրոնի կուլիսներին, թատերական գործիչներին, նույնիսկ ինչու՞ չէ բեմադրում էր իր ստեղծագործությունները, Պարոնյանը իրեն հեռու է պահում թատրոնից։ Նա կարծես կտրված է և մոտ չի գալիս։ Նրա գրիչը շատ թեթև է, շատ սուր, շատ դիպուկ, միևնույն ժամանակ շատ խորը և, ինչպես ասեցի, արտացոլում է հայության ամբողջ խնդիրները։ Եվ նրա գրականության մեջ հստակ քայլերով առաջ է գնում այն գիծը, որ այն հարցադրումը, թե ուր է գնում հայությունը, որն է ճանապարհը, ինչ սահմանադրության մասին է խոսքը սահմանադրություն չունեցող երկրում, և փոխաբերական շատ-շատ հասկացություններ, և նա գրեց պաղտասար աղբարը, որը շատ-շատ արվեստաբանների կարծիքով Պարոնյանի գլուխգործոցն է։ Այո, բացառիկ մի ստեղծագործություն, թե իր կառուցվածքով, թե իր բովանդակությամբ, այսինքն, եթե համեմատելու լինենք Թիֆլիսում Սունդուկյանը գրեց Պեպոն, ուրեմն Պոլսում էլ Պարոնյանը գրեց Պաղտասար աղբարը, թեպետ նրա առաջին բեմ տեսած ստեղծագործությունը պիես չէ, Մեծապատիվ Մուրացկանները, այն պիես չէ, Գևորգյան Ճեմարանում է առաջին անգամ բեմ բարձրացել հեղինակի մահից հետո, այդուհանդերձ շատ թատերային է, շատ բեմական է իր ձևով և բովանդակությամբ։ 19-րդ դարում, իհարկե, միայն խոշոր քաղաքներում չէ, որ թատերական կյանքը ակտիվություն ունի։ 19-րդ դարը նաև գավառական թատրոնների ժամանակն է, սակայն գավառ բառը օգտագործելիս, ինչպես Հենրիկ Հովանիսյանն է իր գրքում, որպես նախաբան սկսում, Հայկազյան բառարանի մեկնությամբ, ես նույնպես ուզում եմ վերհիշենք այդ մեկնությունը։ Գավառ, նահանգ, աշխարհ առանձին, երևելի մասն ինչ երկրի կամ տերության, ուրեն քաղաք և գյուղք, կողմն աշխարհի մանավանդ հայրենի երկիր։ Բնորան, վայր, որտեղ ապրում է բուն ժողովուրդը։ Բնականաբար, այստեղ թատերական զարգացումները չեն կարող ընթանալ այն նույն թափով, այն նույն տեմպով, նույն շքեղությամբ, ինչ մեծ քաղաքներում, և բնականաբար այստեղ պիտի գերիշխող լինեին զուտ հայրենասիրական ստեղծագործությունները, որովհետև չմոռանանք, որ նաև 60-ականներին Զեյթունի ազատագրական շարժումն էր, որը ժողովրդի տարբեր խավերում մեծ ոգևորություն էր առաջացրել և հայրենիք ունենալու գաղափարը, երազանքը ավելի ու ավելի էր մոտենում։ Երբ ասում ենք գավառական թատրոն, նկատի ունենք այդ գավառ հասկացողության փոքրի շատ է ակտիվ քաղաքները։ Դա Ալեքսանդրապոլի թատրոնն է, Երևանի թատրոնն է, Երզնկայի թատրոնն է, Վանի թատրոնն է, Շուշիի թատրոնն է, Ախլցխայի թատրոնն է, Կարսի, Կարինի թատրոններն են, և այս շրջաններում նույնպես կան հետաքրքիր դրսևորումներ։ Երբ խոսում ենք այ օրինակ Վանի թատրոնի մասին, սա բացօթյա թատրոն է։ Բացօթյա թատրոն, որը ներկայացրել է հայրենասիրական դրամաներ տոնորերին, և այս գործի կազմակերպումը ստանձնում է ոչ ավել, ոչ պակաս Խրիմյան Հայրիկը։ Խրիմյան Հայրիկը, ով ասում է, որ թատրոնը տեսակ մտաճար է մարդկային բարքերը կրթելու համար։ Եվ այս իրականության մեջ թատրոնը համարվել է առաջադիմության խորհրդանիշ վանեցիների ընկալումով։ Հետաքրքիր դրսևորումներ են նաև Ալեքսանդրապոլում, այսօրվա Գյումրիում, 1865 թվականից արդեն այստեղ կա թատրոն։ Հետաքրքիր բան ժամանակաշրջանի համատեքստում ամենաշատ աղջիկ դերասանները, կին դերասանները երևում են Ալեքսանդրապոլում։
Ձիթողցյան քույրերը առաջին դերասանուհիներից, ընտանիքներով, կան ընտանիքներ, ովքեր զբաղվում են թատերական գործով եւ իհարկե Ալեքսանդրապորում կամաց-կամաց սկսում է զարգացում ապրել։ Ես կուզեի խոսենք անպայման Երզնկայի թատրոնի մասին, որը շատ հետաքրքիր դրսևորում ունի։ Ստեղծվում է թատերական խորհուրդ, որը պետք է կառուցի թատրոն Երզնկայում, եւ այդ խորհրդին շատ արագ տեմպերով միանում են մոտ 300 երզնկացիներ, ովքեր բերում են իրենց եւ ֆինանսական ներդրումը, եւ իրենց ֆիզիկական, մարդկային ներդրումը, եւ հասարակությունը փաստորեն կառուցում է իր թատրոնը։ Սա իմ կարծիքով իդեալական եղանակն է թատրոնի, թատրոն երևույթի, հասարակությունը ոչ միայն կառուցում է նյութապես իր թատրոնը, այլ նաև հասարակությունը ձևավորում է իր թատրոնը և նախանշում է թատրոնի հեռանկարը։ Իհարկե այս ժամանակաշրջանը եղել է նաև շրջիկ թատրոնների ժամանակաշրջան և Ֆասուլաչյանը այն հայտնի անհատականությունն է, ով ամենից շատն է շրջել գրեթե բոլոր հայաշատ վայրերում։ Եթե վերցնենք Ֆասուլաչյանի քարտեզը, այն քարտեզը, որով նա անցել է, ուրեմն պետք է ասենք, որ այնտեղ, որտեղ եղել է հայ, եղել է եկեղեցի, եղել է դպրոց և եղել է թատրոն։ Իհարկե, սա չենք փորձում կապել պրոֆեսիոնալ թատրոնի հետ, այդ փոքրիկ դրսևորումները, բայց թատրոնը կարծես համարվել է հայության կենսական բաղադրատարերից մեկը։ Իսկ ինչ է ներկայացրել դերասանական արվեստը, հայկական դերասանական արվեստը 19-րդ դարում։ Երբ հետագայում մենք կարդում ենք Մնակյանի հուշերը, տեսնում ենք, թե ինչ է իրենից ներկայացրել արևելյան թատրոնի առաջին տարիների դերասանական դրսևորումները։ Բնականաբար հայությունը այս ընթացքում ոչ միայն հետևում էր եվրոպական առաջադեմ երկրների թատրոնների արտաքին տեսքին, այլ նաև շատ դեպքերում բովանդակությանը, մասնագիտական բովանդակությանը, արտահայտչաձևերին։ Այստեղ հրավիրում են ռեժիսոր Աստին, ով առաջին, կարելի ասել, բեմադրիչն է դառնում հայկական պրոֆեսիոնալ թատրոնում, որը դիմել է իհարկե ծայրահեղ միջոցների, կավիճով գծել է միզանսցեններ, դերասանների ձեռքերն է կապել, ոտքերն է կապել, որպեսզի կարողանա նրանց բերի որոշակի կատարողական մի հարթության վրա։ Նաև իմիջայլոց նմանատիպ մեթոդներ կիրառել է Սունդուկյանը Թիֆլիսում։ Եվ Մնակյանը իր հուշերում ասում է, որ սարսափելի այս ժամանակաշրջանի մասին խոսում է կարծես քիչ հեգնանքով, ասելով, որ սարսափելի հայացքներ էինք նետում իրար, ոչ թե խոսում էինք, այլ բղավում էինք։ Մի խոսքով, սա է սկիզբը, սա է պրոֆեսիոնալ դերասանների սկիզբը, բայց այս միջավայրը, ինչպես նշեցի, ծնում է Պետրոս Ադամյան, ծնում է Սիրանուշ Ադամյան, որի մասին իհարկե շատ երկար կարելի է խոսել, բայց որի խաղից հետո ռուսական մամուլը գրում է, որ թատրոնից դուրս ենք գալիս հոգեպես բավարարված։ Սա կարծում եմ դերասանի արվեստի գնահատման ամենաբարձր ձևն է, հոգեկան բավարարվածություն պարգևել հանդիսատեսին, հոգեկան մաքրագործման մղել հանդիսատեսին։ Իհարկե Պոլսի թատրոնի մասին խոսելիս ես կուզեի անպայման նաև նշել Հակոբ Վարդովյան անունը, ով թատրոն Օսմանիայի հիմնադիրն է, թուրքական թատրոնի հիմնադիրն է, մարդ, ով ազգությամբ հայ է և ելնում է արևելյան թատրոնից։ Կարծում եմ, հայկական թատրոնի կառավարման տաղանդը ներառված էր այս մարդու մեջ։ Պարզապես նրա ժամանակը և նրա իրականությունն էին այլ, և նա ստիպված էր անել քայլեր, որոնք չէին կարող բավարարել բոլորին։ Եվ ինչպես նշում է Հենրիկ Հովանիսյանը,
Արթուրյանի ստեղծած թատրոնը երկու ոտքից է կախ։ Նա ոչ կարող է ամբողջապես բավարարել թուրքական հասարակությանը, ոչ կարող է ամբողջապես բավարարել հայկական հասարակությանը, բայց փաստ է այն, որ Վարդովյանը տաղանդավորագույն թատերական գործի կազմակերպիչ է, տաղանդավորագույն։ Բազմաթիվ անուններ բաց թողնելով, ես իհարկե որպես ամփոփում դերասանական արվեստի չեմ կարող չնշել Գևորգ Պետրոսյան երևույթը, դարավերջին, ով դեմքով նայում է արդեն դեպի ապագա։ Նրա եղբայրը Ստանիսլավսկու թատրոնում է և ինքն էլ հրավեր է ստանում շարունակել իր գործունեությունը Ռուսաստանում, սակայն Պետրոսյանը մերժում է, վերադառնում Թիֆլիս և շարունակում հայ նորագույն թատրոնի գաղափարը կրել։ Նա Չեխովյան դրամատուրգիայի ներմուծողն է հայկական իրականության մեջ, նա ռեժիսորական արվեստի, այսօրվա մեր ընկալմամբ ռեժիսորական արվեստի հիմնադիրներից է հայ իրականության մեջ։ Գևորգ Պետրոսյանը մտքի արտիստ է, արտահայտչաձևերի մեջ զուսպ, մինչդեռ 19-րդ դարը էմոցիոնալ հագեցվածության ժամանակաշրջան է և դերասանը սիրում է ապրել էմոցիոնալ հագեցվածություն, նա բերում է բոլորովին այլ խաղաոչ, այլ հայացք և իհարկե նույնիսկ հին արտիստները կամ 19-րդ դարի արտիստները, Աբելյանը և շատ-շատերը գնահատում և տեսնում են նրա մեջ հայկական թատրոնի ապագան։ 20-րդ դարը սկսվում է բնականաբար 19-ի բերը շարունակելով, մինչև պատմական սև էջը, որին հաջորդում է հանրապետության ծնունդը, որտևում է ընդամենը 2.5 տարի, որից հետո հաստատվում է խորհրդային կարգերը և ստեղծվում է բոլորովին թատերական այլ համակարգ, որի մասին մենք խոսենք մեր հաջորդ հանդիպման ընթացքում։ Պաստորեն, եթե փորձենք ամփոփել, թե ինչ է եղել 19-րդ դարի հայ թատրոնը մեր հասարակության կյանքում, ինչ տեղ է զբաղեցրել, միանշանակ կարող ենք ասել, որ այն եղել է դոմինանտ, հիմնական արվեստի տեսակն է, որտեղ հայ հասարակությունը փնտրել է իր իդեալները, իր երազները, ինչու չէ նաև իր կրքերը, իր հետաքրքրությունները, և առանց վարանելու կարող ենք ասել, որ հայկական, թատերական միջավայրից դուրս են եկել այնպիսի անհատականություններ, որոնց անունները մենք վստահաբար կարող ենք դնել համաշխարհային մեծություն ունեցող անունների կողքին։